հաջորդիվ երկրի ղեկավարի պաշտոնում ում կուզենաք տեսնել եւ ինչպիսի քաղաքական ուժ է, թիմ է պետք, որ կարողանա երկիրը դուրս բերել ճգնաժամից։ Իհարկե, ազգային ուժ, պարոն Քոչարյանին, այս պահին ես ուրիշ այդքան ուժեղ, այդքան հավատարիմ ազգին, այդքան ամենակարող, ես կարայի ասեմ, չեմ տեսնում, ասպարեզում չեմ տեսնում։ Ինքը նաև գիտի ձևերը, գիտի երկիրը ոտի անելու, իր հպարտությունը, արժանապատվությունը փոխանցվելու է ժողովրդին։ Ես ընդդիմություն եմ, բացի ԿՊ-ից, իր պատժකերով, ես իրանց դեմ եմ։ Ընդդիմություն, բոլորին պատժկա եմ անում, բացի ԿՊ-ից։ Всё։ Մեր ժողովուրդը տանջվում է Նիկոլի ձեռին։ Սա ասել, ես օրինակ ստեյց եմ էլի, Դիլիջանում Նիկոլին բալետանողները շատ են, ինչ են, գիտեմ չեմ նրանց խասիաթը, բայց Նիկոլը պետք է մեզանի ազատվի 100%-ով։ Ինքն է, մենք, ինչ տարբերություն։ Մեզ քաղաքական պետք է նա Ռոբերտ Քոչարյանի պես պինդ մարդ, ձիգ մարդ։ Սերժը մի քիչ լավ չաշխատեց, Էզմին էլ вообще լավ չաշխատեց։ Դրանք լավը չեն, բայց Ռոբերտը էլի կարող վերականգնի մեր հայությունը վերականգնի, հայ ժողովրդին։ Ես Ռոբերտ Քոչարյանին նոր չեմ ճանաչում, 92 թվից գիտեմ, որ իրանք ինչ պայքար են արել։ Փոխի Հայաստանի կյանքում, ներքաղաքական կյանքում։ Քաղաքական կյանքը մենա, որ մեզ պետք է մի հատ լավ առաջնորդ, լավ տղամարդ, որ կրանա փոխի։ Այս վիճակից հանի, ժողովրդին այս վիճակից հանի։ Այս պահին տեսնում եմ Քոչարյանին, որովհետև նա ունի անցած ճանապարհ, մարտական ճանապարհը մի կողմ, որ դա էլ է շատ դրական եւ շատ կարեւոր, եւ նրա քաղաքական եւ հայացքները, եւ անցած ճանապարհը, եւ միջազգային ատյաններում նրա դիրքը, նրա կեցվածքը, նրա ահազդու խոսքը, համոզիչ խոսքը եւ այն, որ նա խոսում էր Ալիևի կողքին եւ Ալիևի գլուխը կախ էր, այդ կադրը քիչ ամնում մեծացնեմ, մեր տան պատին կպցնեմ, որովհետեւ Ալիևը նրա մոտ գլխիկոր էր։ Բոլորը կարող են դա ասել։ Նրա կառավարման տարիներին ես ինքս աշխատելուց եմ եղել, մեր տնտեսությունն էլ ա ոտքի կանգնել, ժողովրդի ամեն ինչով կարգավորվել է։ Իր ժամանակ ոչ գազ թանկացավ, ոչ հոսանք թանկացավ, ոչ ջուր թանկացավ։ Մարդիկ ապրում էին արժանապատիվ։ Դե հիմա էլ ուզում ենք այդ արժանապատվությունը վերականգնվի, մենք ռեալ խաղաղություն ունենանք, արժանապատիվ խաղաղություն ունենանք։ Ես բոլոր նրանց եմ աջակցում, ովքեր Արցախի համար են մտածում։ Եկել եմ, որ Նիկոլին դուրս անի, էդ է всё։ Ես Հայաստան դաշինքին չեմ սատարում այսօր, ես Հայաստան դաշինքին սատարում եմ արդեն 5 տարի։ Սպասելիքները մեծ են։ Սպասելիքներն այն է, որ Հայաստանից վերջնականապես քշենք թրքահպատակ սրիկայախմբին։ Դաշինքի առաջնորդը 10 տարի ղեկավարել է Հայաստանի Հանրապետությունը, իսկ դրանից առաջ էլ Արցախի Հանրապետությունը ավելի վատ պայմաններում, ավելի վատ պայմաններում է ստանձնել կառավարումը երկրների ու երկիրը, երկու երկիրն էլ, երկու հայկական պետություններն էլ անվնաս դուրս է բերել ճգնաժամից։ Հույսով ենք ու վստահ ենք, որ այս անգամ ևս այդպես է լինելու։ Իրանք կարան փրկեն, թե չէ, այս երկիրը կործանում արդեն։ Հողերը տալով եկել են արդեն։ Սյունիքներ որ տվին են, պրծածանք։ Այստեղ գյուղ ունենք, Աղավնավանք։ Մինչև Աղավնավանքը Ռոբերտ Քոչարյանի ժամանակ այդ բանը սարքեցին, ասֆալտը։ Եվ մինչև հիմա այդ ասֆալտը կա։ Ես առաջի անգամ տեսել եմ, որ շեբենը լցրած, լվանում էին շեբենը։ Այդ ասֆալտը Ռոբերտ Քոչարյանի ժամանակ Լինսի հիմնադրամով, էդ էլ ասեմ։ Մինչև հիմա այդ ասֆալտը աշխատում է, բայց Երևանում ինչեր է կատարվում։ Ասֆալտ չկա այնտեղ, լրիվ հերն անիծված է։ Մենակ ԿՊ-ն չընտրվի։ Դե կերել է ժողովրդին, ինչ ինչու։ Ոնց ինչու։ 38 տարի տենում ենք, էլ ինչ են անում։ Այս առկա մարտահրավերների ֆոնին ինչպիսի ղեկավար է անհրաժեշտ Հայաստանում։ Տղամարդ։ Կոշիկ լիզող չլի մենակ։